Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Երկրաշարժ Գարսի դարածքին Մարաշի մեջ հայտնաբերվել են պատմական փողանիքի և եկեղեցի ավերակներ։ ՆԱՏՕ-ի կակատնաժողովեն առաջ Թուրքիային ուղերձներ։ Խորհրդարանի արտգործնախարարը հարկանկի դուրս կմատուցի Հայրութին կդարված ցեղասպանության զոհերու հիշատակին։ Սուրյո Հալեբ նահանգի բնակիչները մարդասիրական օգնությունը ստացել են Ռուսաստանի Թաշնության զինված ուժերեն։ Վիրակնի մեջ հայտնաբերված սորենի հադիկները 4500 դարեգան են։ Հայկական մարդարվեստ Արեմտյան Հայաստանի մեջ գող։ Արեմտյան Հայաստանի Գարսնահանքի դարածքին դեղական ժամանակով 9-7-ին տեղի ունեցել է 2 իրարու հաջորդող երկրաշարժ։ Սարիղամիշ Կավարի մեջ տեղի ունեցած երկրաշարժին ուշքնությունը գնահատվել է 4 ուշքնությամբ։ Երկրաշարժի էպիկենտրոնը գտնվել է Սարիղամիշի Փարմակթերե գյուղի մեջ։ Հայտնի է, որ երկրաշարժը տեղի ունեցել է մոտ 7 կիլոմետր խորության վրա։ Նույն վայրի մեջ երկրորդ երկրաշարժը տեղի ունեցել է 26 վայրկյան անց։ Երկրաշարժի հետևանքով դժվարացներ չկան, նյութական գորուստ չի գրանցված։ Մարաշի Անթերեն Կապարի Եշիլովա թաղամասին Հովիվնի հադը մեկ շաբաթ առաջ այդ ձերն առաջելու ժամանակ Թեթջեից վայրին նկատեց խճանգարներով պատված հատակ։ Խճանգարներուն շուրջ քան թված բադերուն վրա խաչեր եւ որոշ նախչեր տեսնելով Նիհատ Փյուլփյուլը ասել է մեր մեծերը գսեին, որ այս վայրերում փնակեր են հռոմեացիները կամ բյուզանդացիները։ Հավանաբար այս կառույցը օգտագործվել է որպես փանիկ եւ եկեղեցի։ Առաջուրը այստեղ բերվեր է գղմին թրե խողովակներով եւ անոնց տեղերը թեր կանքունեն։ Ես բադագայնորեն հայտնաբերել եմ այս խճանգարներու մնացորդները, երբ այդ ձերս կարածեի կգարձեմ, որ սա եկեղեցի հիմքն է սավ ան։ Եշիլովայի թաղաբետ Օսքյուր Թեմիրը նույնպես կսե, որ խճանգարներու ու քարերու պատմական հնություն ունին։ Դեղապնակներն ալ հայտնելով, որ քան թված քարերու արանքին կան եկեղեցի խաչեր եւ դարբեր այլ խորհրդանիշեր, գարաչարգեն այս վայրը դարձնել զբոսաշրջիկներու այցելության վայր։ ՆԱՏՕ-ի կակատնաժողովը որում պատճառով թաշնակիցներու միջև լարվածություն կհասունանա գսկսի Լոնդոնի մեջ։ Նախագահության հանրային գաբերուկիձով նախագահ Ֆահրեդդին Ալթունը ՆԱՏՕ-ի կակատնաժողովին առաջ կատարեց ուղերձ, որ Թուրքիան կշարունակե մնալ Թաշինքի գենսական կարևոր մեկ մասը։ Հայտարարվեց նաև, որ Էրդողանը ու Պուտինը գրգին պիտի հանդիպին հունվարի սկիզբը S-400-ներու դեղափոխելու հարցով։ Կակատնաժողովի ընթացքին, որտեղ է պիտի ունենա թեկտեմբերի 3-ին 4-ը, պիտի հանդիպին Թուրքիա նախագահ Թայիպ Էրդողանը, ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը, Ֆրանսիայի նախագահ Իմանուել Մակրոնը, Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը եւ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը եւ շարքը այլ ղեկավարներ։ Կակատնաժողովին գրգին պիտի քննարկվին Թուրքիային, Բալտյան երկիներու եւ Լեհաստանին վերաբերող անվտանգության ծրագիրներ։ Ալթունը հայտարարելով, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի կարևոր մեկ մասն է, ավելցուց ինչպես որ չփոխված Թուրքիա աշխարհակրությունը, այնպես էլ մենք Բալկանները մինչև Գետրոնական Ասիա զարգացուցեր ու խորացուցեր ենք մեր մշակութային աշխարհակրությունը։ Մեր նվիրվածությունը մեր աշխարհակրության մշակութին եւ ընդհանուր անվտանգության պիտի չփոխվի։ Թուրքիան ամեն դարի պաշտպանության համար ավելի մեծ ծախսեր կգադարե համեմատած Ֆրանսիայի եւ Գերմանիայի պես հզոր դերություններուն։ Նախագահության անվտանգության եւ արդակին քաղաքականության խորհրդի անդամ Իսմայիլ Սաֆինն ալ հայտարարեց, որ Թուրքիան պետք է ձեռք բերե S-400 հագահարթիրային պաշտպանության համագարկը Ռուսաստանեն։ Սա չի նվազեցնել ՆԱՏՕ-ի պաշտպանական հնարավորությունները, ընդհակառակը գավելցնե զայն։ Այնուամենայնիվ մենք զանոն կքնենք ոչ ՆԱՏՕ-ի, այլ մեր սեփական հոբի ուժեղացման համար։ Պաշտոնական այցով Հայաստան գտնվող Հորդանանի արդակին գործոս նախարար Այման Սաֆաթին այցելել է ձերնագապերտի հուշը համալիր։ Արտգործնախարարը ձագեբը սակցրել է հայերութեմ գդարված ցեղասպանության զոհերու հուշը համալիրին եւ 1 ռոբելերությամբ հարկանկի դուրս մատուցել է անոնց հիշատակին։ Արեմտյան Հայաստանի կառավարությունը իր երախտագիտությունը գահայտնի Հորդանանի կառավարության եւ գցանգանա ամրապնդել երկու ժողովուրդներու միջև բարեկամության եւ եղբայրության գաբերը։ Սուրյո մեջ պատերազմ օգոմերու հաշտեցման ռուսական գետրոնի աշխատագիտները իրականացուցել են մարդասիրական օգնության փաշխում Սուրյո Հալեբ նահանգի գարիկավոր բնակիչներուն։ Ռուսական զորքերը փաշնորեն ավելի քան 500 մարդասիրական փաթեթներ, որոնք կընդգրկեն առաջին անհրաժեշտության ապրանքներ։ Ըստ ՍԲԿՀ-ի, ՍԲԱԹԱՄ և ԼՈԵՎ-ի մարդասիրական օգնություն դրվել է աղքատներուն, զոհված զինծառայողներուն ընտանիքներուն և երեխաներուն։ Դերի փնագիչներեն Ալմիր Էլմոդաշուին գបត្តិ մեր, որ մինչև պատերազմը մարդիկ հարեբի մեջ շատ լավ գաբրեին, մուրացկաններու մասին խոսք չեր գրնարը լալ։ Հակառակ անընդհատ դրամաթրվող օկնություններում մարդասիրական իրավիճակը Սուրյո մեծ այրաստիճան լարված է։ Արեմտյան Հայաստանի Փյուրագն նահանգի Սոլհան Քավարի Մուրադ Քյուղին մեջ կառուցվող Քալեհան երկու ամբարտակին պատճառով տարածքը ճուրերու տակ հայտնվել են խուսափելու համար, դեղի գունենան փրկարար բեղումներ։ Բեղումներու ընթացքին հայտնաբերվել է ծորեն, որ 4500 դարեգան է։
Բեղումներն իրականացուցերը 158 հոգի է փակացած խումբը զոր ղեկավարերը Խարպերտի թանգարանի դնորեն Զիա Գլնչը։ Ուրարտական և բյուզանդական ժամանակաշրջաններում պատկանող բազմաթիվ կդաձոներու շարքին փորձակետներու կողմէ հողենդարան չադվերը յետք զամբյուղին մեջ հայտնաբերված ծորենի հադիկները ուսումնասիրվեր են զնարանի մեջ և բարձևերը որանոնք 4500 դարեգան են։ Երկաթի և բրոնզի թարերում պատկանող ամպարի մեջ գտնվող անոտներուն և գջուջներու մեջ բահված հացահադիկի մնացորդները եղած են ածղացած։ Ասկային հայկական ըմշամարդի ոչի գոխը գհամարվի ըմշամարդի ամենահին ծևեր են մեկը։ Անոր վաղեմության մասին գվգայեն Հայաստան այցելած պազմաթիվ ճանաբարորդներ։ Բարսիկներ առաջին անգամ գոխի մասին լսեր են հայերուն հետ շպվելով։ Միջնաթարում ֆրանսացի հետազոտող Հենրի Շարթինը նույնպես քրեր է գոխի մասին։ Գոխի պատկերազարդումները հավասարապես կարելի է նաև տեսնել Ախտամարի միջնաթարյան հայկական տաճարի պատերուն։ Հայկական ըմշամարդը հայտնի էր հին աշխարին։ Հայտակավոր դրթադը 265-րդ ողիմպիականին ըմշամարդի ողիմպիական ախոյան դարձավ։ Խորհրդային միության օրով գոխը սկսեցավ կորձածութենեն թուրս մնալ, մինչև 1988 թվականը գոխով գսպաղվեին Հայաստանի քյողական վայրերում մեջ։ Այսօր փորձ կկատարվի պահպանելու այս հին հայկական մարդարվեստը։ Քոյություն ունին գոխի երկու հիմնական տեսակներ, մեկը որ հայտնի է որպես լորայ գող, մյուսը շիրակի գող։ Երկու ոճերու հիմնական տարբերությունը կգայանա կանոնների և հանդերձանքի մեջ։ Շիրակի գողին ըմբշիները կգրեն միայն հայկական ավանդական դափատ և անոնց կթուլադրվի բռնել հակարակորդի ոտքերեն։ Լորայ գողի մարդիկները կհակնին ավանդական հանդերձանք և կգրնան քաշել հակարակորդի հանդերձանքեն։ Հին ժամանակներում գողը գցուցաթրվեր հարսանիքներու ժամանակ, հարսնացուին և պեսայի կողմէ երկու մարդիկ կգրվեին իրարութեմ։ Հաջորդին ցեզի կներկայացնենք իշխանած բար։ Սալովագյան փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։